Բարոյաշ, որպես Եվրոպայի հետական միությունների ֆորումի նախագահ և Եվրոմիություն Ասիա բիզնես ֆինանս կենտրոն հոլդինգի նախագահ, ես ուզում եմ իմ խոսքը այսօր ուղղել մեր երկրի վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին և ցավոք խիստ նախազգուշացումով, որ եթե ներդրողների նկատմամբ վերաբերմունքը շարունակվելու է այսպես, ապա ես ստիպված եմ լինելու հանդես գալ ողջ փյուրքահայության առաջ, ներկայացնելով վերջին մեկ ամսվա իրողությունը և հայտարարելով, որ Հայաստանում ներդրումներ անելը գուցե անհնարին է այլևս։ Մեր հոլդինգը ամեն ամիս ժամանում է Հայաստան և ինչպես բոլորը գիտեք, մենք զբաղված ենք Հայաստանի արդյունաբերության վերականգնման կարևորագույն գործով։ Համար առաջի կետը բոլորը գիտեք, որ Նայիրիտի վերականգնումն է, որի ԱՕՏՏ-ի աշխատանքները արդեն մոտենում են ավարտին, և որքան ավարտը մոտենում է, այնքան ավագզական խմբերը, որոնք շրջապատել են Նայիրիտը տարիների վեր և կազմակերպել են մի քանի 100 միլիոնի թալանը, այդ ավագզական խմբերը գլուխները կորցնում են սարսափից։ Նրանց կարծիքով, եթե մենք Նայիրիտը վերականգնենք, ապա նրանք հայտնվելու են ազատազրկման մեջ։ Ես այդ հարցը թողում եմ վարչապետի վրա, սակայն ուզում եմ հայտարարել, որ եթե պետական մոտեցումը այսպես է լինելու, դժվար ևս մի Գրիգորյան Աշոտ գտնեք, որը կարողանա իր նյարդերի հաշվին դիմանալ ամեն տիպի բամբասանքների և բավականին ցածր կարգի խարդավանքների։ Համար առաջի խարդավանքը կազմակերպել էր ՀՀ արտգործ նախարարությունը, որը իր խոսնակի միջոցով, դա նշանակում է նախարարի անունից, ամենավերջի բարելով հանդես եկավ Նայիրիտի վերականգնման շուրջ մեր աշխատող աշխատակազմի հասցեին։ Այնուհետև երկրորդ քայլը կատարվել է օրերս, երբ որ արդեն անձնական հոլդինգի կարևորագույն անդամների նկատմամբ անձնական վիրավորանքներին անցել։ Բացի դրանից, որ իմ հասցեին ամեն տիպի ափեղ-ցփեղ ստաբոլ հայտարարություններ են անում, օրինակ, իմ օֆիսը մի խայտառակ տեղադիրք ունեցող և մի փնթի բացառիկ ոչ մակարդակ ունեցող շենքում է տեղավորված, կամ ես ապրում եմ Աստված գիտի ինչ-որ մի գյուղակում, մենք կդնենք մի քանի կադր և տեսաշար, որտեղ դուք կտեսնեք իմ օֆիսը, և եթե որևէ մեկը կասի, որ նման օֆիս ինքը որևէ միտեղ տեսել է, ես շատ ուրախ կլինեմ։ Հավորված է Սլովակիայի լավագույն դղյակներից մեկը, Մարիա Թերեզայի դղյակը։ Իմ տան կողքը գտնվում է միջին Եվրոպայի երկրների ամենահայտնի, ամենախոշոր գոլֆի դաշտը, որից ես հաճախ օգտվում եմ։ Գոլֆ խաղացողները կհասկանան, ինչ են նշանակում 27 հոսիկ ունեցող գոլֆի դաշտ։ Եվ այլն և այլն, ես ապրում եմ 4-հարկանի տանը, որի ներքևի հարկը սպորտային դահլիճն է, ֆիտնեսով և սաունայով։ Ես
ասում են, որ դա գլուխ գովելու համար, այլ որպեսզի պատկերացնեք, թե ինչ կարգի ստոր մակարդակի կարող է լինել արտգործ նախարարը իր աշխատակազմով, իր դեսպանով, Չեխիայում և Սլովակիայում, և Տիգրան Սարգսյան կոչված իր կոլեգայով, որոնք դիմել են այս կարգի ցածր մակարդակի բաբասանքների, մեր հոլդինգի ֆինանսական կարողությունների մասին, խնդրում եմ այ անգրագետ գործընկերներ, տարբերեք հոլդինգը, Եվրոմիություն Ասիա Բիզնես Ֆինանսական Կենտրոն, ՍՊԸ-ից, մի գնացեք այդ ՍՊԸ-ի հաշիվները ստուգեք, որը ոչ մի կապ չունի հոլդինգի ֆինանսական գործարքների հետ, հոլդինգի ֆինանսական գործարքները կատարում են հոլդինգի անդամները, հիմա լավ լսեք, հոլդինգի անդամները միլիարդանոց շրջապատույտ ունեցող կազմակերպություններ են, ես անունները չեմ տա, որպեսզի չընկնեք հիմա այլ այդ կազմակերպությունների հետևից սկսեք նրանց հաշիվները ամբողջ աշխարհում եք բղավել, միայն իմացեք, կազմակերպություններից մեկի տարեկան շրջապատույտը 2.5 միլիարդ է, մյուսինը 1 միլիարդ է, երրորդինը 3.5 միլիարդ է, չորրորդինը 500 000 է, և խնդրում եմ հանգիստ թողեք իմ գործընկերներին, որովհետև իմ գործընկերները իսկապես չափազանց պրոֆեսիոնալ արհեստավարժ անձնավորություններ են։ Սամուել Բամպյակի Սինկո Գրուպ կոչված ընկերությունը Սլովակիայում շատ հայտնի ընկերություն է, ընկերությունը ունի մի քանի հիդրոկայաններ, հարգելի ստախոս, ազելների գործը կատարող հայրենակիցներ, նաև մենք եկել ենք Սամուել Բամպյակի ֆերմայում, որը ես մեծ ցանկություն ունեմ ազնվացեղ կովերի և ծուլերի այդ գլխականակից, ինչ-որ բան Հայաստան բել էլ, բայց դեռևս դրա ժամանակը չի, որտեղ մենք գյուղատնտեսություն չենք կարողանում հասցնել զբաղվել, մենք դեռևս զբաղվել ենք արդյունաբերությամբ, բայց մեր պլանների մեջ դա կա, Սլովակիայում միշտ առաջի տեղն է գրավում են այն ցլերը, որը բազմացրել է Սամուել Բամպյակը, կարճ և համառոտ այս վերջին բամբասանքների շուրջ, ուրեմ կրկնում եմ, հոլդինգը ունի այն սահման քանակությամբ հնարավորություններ այն գործերի ինչ որ ինքը սկսել է ավարտելու համար ֆինանսական առումով, հոլդինգը ունի չափազանց մեծ կապեր մինչև Բրյուսելի բարձրագույն ղեկավարությունը և ձեր խոնարհ ծառան նաև ներկայացնում է քաղաքական կազմակերպություն, որը կոչվում է ՊԱՆԱՊ, Պանեվրոպական վերլուծությունների քաղաքական և տնտեսական վերլուծությունների կենտրոն, որի շրջանակների մեջ մտնում են ընդհուպ Եվրոմիության նախին և այսօրվա ղեկավարները, ինչպես նաև Ռուսաստանի, Ղազախստանի բավականին նշանավոր գործիչներ։ Ես այսքանով ուզում եմ ավարտել իմ դիմումը պարոն վարչապետին և ևս մի անգամ հայտարարելով, պարոն վարչապետ, եթե ձեր կազմած կառավարության անդամները չեն կարողանալու կանխել այս խարդավանքները, որը ժամանակին հիմք էր դրվել ազարիների կողմից, 2004 թվականին նման բան արդեն եղել էին նկատմամբ, 2004 թվականին, երբ որ ես Հայաստան բերեցի հսկական քանակությամբ ռազմամթեր և ստացա լիցենզիա 10-25 իգնատիրների համար, 2004-ի օգոստոս սեպտեմբեր, երբ որ նոյեմբեր 39 ես պարլամենտ դրեցի հայոց ցեղասպանության հարցը և ինչպես բոլորը գիտեք, առանց որևէ դեմ կողմի կարողացել էի կազմակերպել այն անցավ, այդ ժամանակահատվածում հոկտեմբերի 14-ին իմ դեմ բաց էր թողնվել ազերական կոմպրոմատը, որը իմ սիրելի հայրենակիցները վերցրել են, թարգմանել են հայերեն և տեղադրել են տարբեր կայքերում, հայտարարելով, որ սա 2014 թվականի նյութ է, ամոթ և հայտարարություն։ Իսկապես, պարոնայք, եթե ես ձեզ մեղադրում եմ, որ Չեխիայից, Սլովակիայից զենքի տեղով խոխում Ադրբեջան չկասեցրեցիք, իմ կարծիքով երևի թե որոշակի նպատակներով, որը ես կարծում եմ պատկան մարմինները դեր պարզելու են այդ նպատակները, եթե ես հայտարարում եմ, որ Տիգրան Սերյանյանը, որը Չեխիայում և Սլովակիայում ոչ բարով դեսպանն է, փոխարենը 2017-ի սեպտեմբերի իմ հայտարարությանը ռեակցիա դար, որ կասեցրեք գործարքը Թել Ավիվ չի գնում ինքնաթիռը բեռնված սարքավորումներով, մահաբեր սարքավորումներով, հրթիռանետներով, այլ գնում է Բաքու, ընդամենը կայանատեղին է Թել Ավիվը, խաբիբայություն է կատարվում, եթե մեկ բառ ասվեր այն ժամանակ, գործարքը տեղի չեր ունենա, որովհետև Եվրոպայի համատակության խորհուրդը
խիստ հետևում է նման գործարքներին։ Ես ուզում եմ հարցնել, պարոն դեսպան, պարոն նախկին նախարար եւ այսօրվա նախարար նաեւ, դուք ինչ ուրախությամբ լրացիք, երբ որ ես 4-5 անգամ ելույթ եմ ունեցել սեպտեմբերից սկսած մինչև 2018 թվականի մայիսը, հունիսի 35 գործարքը փակվեց, վերջին ինքնաթիռը գնաց Թել Ավիվ եւ Թրավբաքու եւ հանկարծ մեր դեսպանի լեզուն բացվեց։ Հուլիսի, եթե չեմ սխալվում, 4-ին դեսպանը տալիս է հարցազրույց, որտեղ հայտարարում է, որ սարսափելի ակտ է կատարվել, հսկայական քանակությամբ զենք Չեխիայի Սլովակիայի արտադրության տեղափոխվել է Ադրբեջան Լեռնային Ղարաբաղի դեմ մարտերին մասնակցելու համար։ Հարգելի պարոն դեսպան, ես արդեն հայտնել եմ պատկան մարմինների, որ այստեղ պետական դավաճանության նախանշաններ եմ տեսնում եւ հուսում եմ, որ մենք կհասնենք դրան եւ կպարզենք։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ ասի տոնորեն պարոն Վանեցյանին հարցնել. Պարոն Վանեցյան, դուք ժամանակ.am, analytik.am եւ այլ թերթերում տպագրված հարցազրույցը ձեր անունից կարդացել եք, տեղյակ եք։ Եթե այո, եթե կարդացել եք, ապա ինչով եք բացատրում, որ դուք հայտարարել եք, որ Չեխիայում դեսպան Տիգրան Սերյանյանը հետ է հրավիրվում եւ սիրով սպասում ենք նրա պատասխաններին կապված փողերի լվացման եւ աշխարհ գույքի գործակների մեջ մասնակցություն ունենալու շուրջ։ Սա ձեր հայտարարությունն է, եթե ոչ, եթե ձերը ինչու չեք ժխտում, իսկ եթե ձերն է, ապա ինչքան եք սպասելու, որ Տիգրան Սերյանյանը հետ գալու փոխարեն Եվրոպայի ամենաակտիվ լոբիստներից մեկի դեմ ազերիների հետ ձեռքի տված աշխատանք վարի եւ ազերիների նյութերը հայերեն թարգմանի տարածի չբավարարվելով, նաեւ սլովակերեն տարբերակ ուղարկել են իմ բարձրագույն պաշտոնյա գործընկերների, օրինակ ֆինանսների նախարարի առաջին տեղակալին, որը Հայաստանի ֆինանսավորման մեջ զբաղված մեր հոլդինգի հետ։ Ինչևէ, ես շնորհակալություն եմ հայտնում ունկնդրողին եւ կարծում եմ, որ այդ ունկնդրողների թվում առաջինը կլինի մեր վարչապետը, որի կստանանք մենք համապատասխան արձագանք։ Շնորհակալություն։ Вся эта ситуация требует ясности. Для того, чтобы продемонстрировать, что, собственно, происходит в информационном поле, которое сейчас насыщено довольно кустарно слепленными сюжетами, компрометирующими якобы господина Григоряна, применим принцип, который называется бритва Оккама. Упростим до возможного то, что происходит. А происходит следующее. Кому-то невыгодно, чтобы наириться работал. Иначе непонятно, если господин Григорян, живущий в Словакии, сделавший свой бизнес и холдинг там, не работавший в Армении фактически, кроме гуманитарной помощи и помощи самой Армении, поддержки армянского народа, признания геноцида и так далее, фактически, как я понимаю, господин Григорян не вмешивался в процессы, которые шли здесь, ни экономические, ни политические. Если он берет на себя ответственность по запуску на Ирину, и, предположим, не дай бог, у него что-то не получится, то непонятно, почему эти люди так заботятся о его репутации, которую они же хотят испортить. Он рискует своей репутацией. Он рискует своей репутацией в Европе, где он живет, и гражданином Словакии является. Здесь нет логики просто, никакой. Это первое. Второе. Эти люди явно совершенно здесь работали. Те, которые заказывают эти сюжеты, компрометирующие господина Григоряна. Они работали здесь, они разорили Нейрит. И совершенно очевидно, что для них наивысшую опасность представляет вся реальная информация о том, что они сотворили с этим огромным производством. Производством, которое является государствообразующим.
Если сейчас я поддерживаю господина Григоряна, то именно потому, что я считаю, что Армения должна повышать свой суверенитет, и она должна делать это политическими и экономическими методами, а поэтому восстанавливать государствообразующие предприятия для того, чтобы восстановить реальный сектор экономики. Уже сейчас мы видим, что только те страны, которые сохранили реальный сектор экономики, а это как раз Германия, Словакия в Европе, других таких стран нет, это любопытно, Словакия маленькая страна, и господин Григорян там успешно работает и пользуется авторитетом. Мне не надо это доказывать. Я давно знакома с господином Григоряном, я видела, кто его поддерживает, с кем он сотрудничает, и эти люди не являются самозванцами или аферистами. Это очень серьезные люди в словацком политикуме, и не только в словацком, но и в европейском. Я считаю, что это единственный шанс для того, чтобы Армения сумела реализовать свою позицию моста между Европейским Союзом, с которым она подписала соглашение, и Евразийским Союзом, поскольку, насколько я знаю, господин Григорян никогда не позволял себе оскорбительных высказываний ни в адрес Европы, ни в адрес Евразийского Союза и России. Поэтому я считаю, что в данном случае это заказные материалы, которые заказаны теми, кто боится, что правда о том, как распродавался и разорялся завод «Нейрит», о чем, кстати, очень хорошо знают его сотрудники, от директора до рабочих, которые там работают. Им это объяснять не надо. На их глазах распиливались станки, все продавалось на металл, за копейки продавались ценнейшие агрегаты, которые там стояли. Вот. Но поскольку у меня лично нет в руках этих материалов, я просто знаю это со слов работников «Нейрита».